Oddychnąć ją to. Երկուերորդ բնակարանը մուտը նշվեց Գյումրին տնակներից ազատող հիմնադրամի միջոցով։ Կիրակոսյան Ջուլետան չեր էլ կարող պատկերացնել, որ նոր բնակարան ունենալու երջանկությունը մի օր իր դուրն էլ կթակի։ Պեգաս խանութների ցանցի հիմնադիրն է գյումրեցի հերթական ընտանիքի համար լուծել Օթևանի խնդիրը։ Օրնեսի է սրբեսի, ածսաղը ջուրես եւ տունս այս նշանավ։ Քահանան օրհնեց աղը, հացն ու ջուրը աղոթքի միջոցով օրհնանքը տարածելով ամբողջ բնակարանում։ Արդեն ավանդույթ է դարձել յուրաքանչյուր բնակարանամուտը սկսել աղոթքով։ Ավելի երանելի է տալ հավատա, որովհետև այդ երջանկությունը մարդը իր մեջ կունենա իր ողջ կյանքի ընթացքում։ Թող ասպաստա, որ ունենաս եւ բաժին հանես մնացածի համար։ Էլի թող այդպիսի մարդիկ լինեն, որ կարողանան ուրախանալ քեզանով, կոտրված միջոցներով, կոտրված հնարավորություններով։ Կիրակոսյաների ընտանիքը 89 թվականից ի վեր տնակում է ապրել։ Անօթևանության կարգավիճակ նրանք չեն էլ ունեցել։ Տնակային պայմաններում տիկինը 2 որդի է մեծացրել։ Հիմա հանգիստ է, որդիներն արտերկրից հենց վերադառնան, հիմնական կացարանք ունենան։ Ջերուցում չկար, անձրևի կատոցները, կրիսները սաղ գիշեր աղմկով չէին թողնի քնեի գնի պոլիչոտկով կրիշին գզարգի պատալոգինոշ իրանք չաղմկեին, որ ես վախենայիք է, որ կնանայի քնեի։ Գյումրեցի գործարարը ոգեշնչվել է Գյումրին առանց տնակների հիմնադրամի գործունեությամբ։ Ցանկացել է ինքն էլ մասնակից դառնալ, նպաստել Գյումրիում անօթևանության խնդրի կարգավորմանը։ Ընտանիքի ընտրությունը պատահական է եղել, շրջել է ավտոկայանի տնակային թաղամասում ու առաջինը թակել հենց տիկին Ջուլետայի դուրը։ Մտահղացումը այսպես է, ուրեմն ոգևորվելով տնակներ Գյումրին առանց տնակների կազմակերպության խորհրդանշությունից որոշեցինք մենք բնակարան կնենք որպես Գյումրի բնակիչ, Գյումրի բնակչին։ Այսինքն մինչև հիմա առել են արդասամանից եկած, չէ, բարերարներ, հարուստներ, որոնք ժամանակին գյումրեցի են եղել կամ այլն, մենք որոշեցինք որպես Գյումրու բնակիչ կնենք տուն Գյումրու բնակչին։ Օրինակելի նախաձեռնություն է, որ Գյումրիում բնակվող երիտասարդ գործարարը իր ցանկությամբ որոշում է կայացրել նվիրատվություն կատարել եւ ինքն է ընտրել նաեւ այն ընտանիքին, ում ցանկանում է հա բնակարանը նվիրել։ Դրանից առաջ մեզ միացել էր օրինակ նաև Շիրակի պետական համալսարանը, մի քանի այլ կառույցներ։ Այս առումով կարող եմ ասել, որ հիմնադրամի միջոցով հա կամ հիմնադրամին նվիրատվությունները գնալով ավելանում են եւ կարծում եմ սա պետք է ստանա ցնակնդիկի էֆեկտ, որբիսի մենք առաջկայում կարողանանք գոնե 30-ամյակի ավարտին Գյումրին տնակներից ազատել։ Տնակից տուն յուրաքանչյուրից մեկ քայլն է, հենց այս կարգախոսն է բարի գործի դրդել գործարարին։ Եթե նրա քայլը վարակիչ լինի, ապա տնակում ապրող մյուս ընտանիքներն էլ մի օր կապրեն բնակարան ունենալու բերկրանքը։ Գյումրիում դեռ մոտ 2500 տնակ կա, որտեղ ապրող մարդիկ երազում են, որ մի օր նրանց դուրն էլ կթակեն ու կասեն՝ դուք արդեն բնակարան կունենաք։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։